Բարև ձեզ, Factor TV հյուրը անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանը, ողջույն։ Բարև ձեզ։ Ադրբեջանը բավական սուր արձագանքեց Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի Հայաստանի զենքի վաճառքի մասին այս հայտարարությունը, նա ասել էր, որ միանգամայն նորմալ է, որ դաշնակիցները իրար զինում են ինքնիշխան տարածքը պահպանելու համար, ասում էր, հիշողությունս եթե չի դավաճանում, Ադրբեջանն է 20 թվականին սարսափելի պատերազմը սկսել եւ նորմալ է արձագանքել ինքնիշխան երկրի դիմումին, որը սպառազինություն է ցանկանում եւ նախազգում, որ ուրիշ երկիր կարող է հարձակվել իր վրա եւ Նիկոլ Փաշինյանից երբեք չեմ լսել պատերազմի վերաբերյալ որևէ մտադրություն Հայաստանի հերանեկարը խաղաղ է, Ֆրանսիայի հերանեկարխաղությունը, հուսով եմ, Ադրբեջանի հերանեկարը եւս խաղաղությունն է, նրանք ամենայն մեղքերի մեջ են մեղադրել Ֆրանսիային։ Այն ինչպես է գնահատում այս իրադրությունը։ Նախ շատ կարևոր է մի արտահայտություն, որը կարծես թե ընդհանուր համատեքստում ուշադրությունս վերիպում է, այն, որ Մակրոնը շեշտադրել է ինքնիշխան պետության գաղափարը, ինքնիշխան պետություն, որը դիմում է խնդրանքով զենք գնել եւ շատ նորմալ է, որ պատասխանում են, եւ ես կարծում եմ Բաքվում եւ նաեւ Մոսկվայում շատ են նեղծրտել հենց այս ձևակերպումից, որովհետեւ Ալիևը այստեղ այնտեղ խոսում է այն մասին, որ Հայաստանը այլևս ինքնիշխան պետություն չէ, եթե նախկինում կախված է Ռուսաստանից եւ Ռուսաստանի ֆորպոստներ, հիմա դառնում է Ֆրանսիայի կամ Արևմուտքի ընդհանուր արմավ ֆորպոստը եւ անվանել Հայաստանի ինքնիշխան պետություն, որը շարքերեն դեմ է գնում այն գաղափարներին, որոնք փորձում են տարածել Բաքվից եւ նաեւ Մոսկվայից, ինչպես ես արդեն նշեցի, եւ նորմալ է Ադրբեջանի պատասխանը Ֆրանսիայի նախագահի այս խոսքերին, հասկանալի է, որ որոշակի հիստերիայի դրսևորումներ լինելու են Ալիևի կողմից եւ արտաքին գործերի նախարարության կողմից, պետք է պատրաստ լինել դրան եւ պետք է շարունակել նույն ոգով աշխատել ոչ միայն Ֆրանսիայի, Հնդկաստանի եւ Հունաստանի, որոնք նշել են հետ, այլ նաեւ այլ ուղություններով, մասնավորապես ՆԱՏՕ-ի անդամ այլ երկրների հետ, որոնք ունեն, ունակ են եւ ցանկություն ունեն Հայաստանի զինվորային տեխնիկա վաճառելու։ Պարոն Ղևոնդյան, որևէ տարօրինակ բան չկա, որ Ադրբեջանը, այսպես ձեր բառերով, հիստերիա է բարձրացնում Հայաստանի զենքի վաճառքին, որովհետև երբ որ ինքը հարցակվի Հայաստանի դեմ, մենք ուրախ կլինենք ինչ որ միջապով պաշտպանվել, իսկ դա ռազմական իմաստով ձեռնտու չի։ Բա Ռուսաստանից եղած այդ սպառնալիքները, նույն գալուզինի հայտարարությունը, որ գնում եք ՆԱՏՕ-ի երկրների չափանիշներով սպառազինվում եք, բանակեք բարեփոխում, դա էլ են նրանք ընկալում որպես բացասական երևույթ։ Ֆրանսիական զենքի վաճառքի մասին շաբաթներ առաջ Մոսկվան եւ Բաքուն գրեթե նույն բառապաշարով քննադատում էին Ֆրանսիային մեղադրելով պատերազմ ցանցազերծելու մտադրության մեջ։ Տեսեք, եթե ձեր ասած տրամաբանությունը իհարկե ամբողջապես ընդունելի է, որ Ադրբեջանը անհանգստանում է վաղը մյուս օրը ռազմական բանասի վերականգնումից, բայց եթե դիտարկենք եւս մեկ գործոն այստեղ, Մոսկվայի հիստերիան եւս հասկանալի կլինի կամ անհանգստությունը, եթե դեռևս հիստերիա չանվանենք Մոսկվայի գործողությունները, կա մեկ այլ գործոն եւս, դա այն է, որ Հայաստանը զինվում է եւ դրան զուգահեռ Հայաստանի դիրքավորումը, դիրքորոշումը հայ-ադրբեջանական գործընթացներում, տարածաշրջանային գործընթացներում եւ այլն կոշտանում է, որովհետեւ ինչքան ավելի ամուր է, ինչքան ավելի, այսպես ասենք, հնարավորությունները մեծ են դիմակայելու մարտահրավերներին, այնքան ավելի մեծանում է շահերի կարմիր գիծը, այսպես ասենք, եւ սա անհանգստացում է Բաքվին, սա անհանգստացում է նաեւ Մոսկվային։ Ադրբեջանը շատ է անհանգստանում, որ չի կարողանալու ինչ որ ժամանակ անց ուժի գործոնը կիրառել Հայաստանից զիջումներ կորզելու համար, չի կարողանալու հայտարել, թե անհապաղ պահանջում ենք, օրինակ, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացում, հակառակ դեպքում մենք ուժով դա կանենք։ Տեսեք, այսօր արդեն Ադրբեջանը նման հայտարարություններ չի անում, կապված հենց կոնկրետ, օրինակ, Զանգեզուրի այսպես կոչված միջանցքի հետ, ինչը անում էր 2021 թվականին, հիշենք, որ 2021 թվականին խոսում էին այն մասին, թե եթե Հայաստանը չհամաձայնում, մենք այդ միջանցքը կբացենք ուժով։ 2022 թվականի սեպտեմբերին նույնիսկ փորձեցին դա անել ադրբեջանցիները։ Այսօր դրա մասին չեն խոսում, ինչու, որովհետև Հայաստանը ի վիճակի է իր զինված ուժերի միջոցով այս պահին արդեն թույլ չտալ նման միջանցքի բացումը։ Եվ ռազմաքաղաքական աջակցություն կա արևմուտքից, դուն ամենան սա էլ հավելյալ ամրություն է Հայաստանի անվտանգային համակարգի համար։ Եվ հասկանալի է, որ Ադրբեջանի այս անհանգստությունը նույն կերպ պրոյեկտվում է նաև
Ռուսաստանի վրա, որովհետև Ռուսաստանը եւս ունի որոշակի սպասումներ, որոշակի ծրագրավորված ապագա, որի մեջ որ չի մտնում ուժեղ ինքնիշխան Հայաստանի գոյություն, որի մեջ չի մտնում ընդհանրապես Հայաստանի Հանրապետության անկախ պետության գոյություն. Ռուսաստանը խոսում է հենց առաջին դեմքի մակարդակով այսպես կոչված եվրասիական անվտանգային համակարգի ձևավորման մասին, ինչը նշանակում է, որ եվրասիական տարածաշրջանում Ռուսաստանը, Թուրքիան, իրենց պատկերացմամբ նաև Չինաստանը, Հնդկաստանը ունենալու են անվտանգային առանձին համակարգ, որը դիմակայելու է արևմուտքին։ Իսկ այդպիսի համակարգի գոյության դեպքում Հայաստանի լինել չլինելը որևէ մեկին այնքան էլ չի հետաքրքրում, եւ եթե ցանկություններ կլինեն այստեղ ունենալ այլ պետություն կամ այլ պետության մաս լինի այս հատվածը, այս 29743 քառակուսի կիլոմետրը, մեծ հավանականությամբ որևէ մեկը դրան դեմ չի գնա, ընդհակառակը միմյանց կշնորհավորեն համատեղ փայլուն օպերացիաներ իրականացնելու համար։ Այսինքն ըստայության արևմուտքը այս ջանքերով զենքի վաճառք, նաև Հնդկաստանը որպես օրինակ Միացյալ Նահանգներ Ֆրանսիայի դաշնակից կարևոր պետություն, կանխվում է նաև Հայաստանի պետականության կորստի սցենարը, իսկ նման բան որ կարող է լինել, դա ըստ էության շատերը չեն բացառում, այսինքն մի քիչ խորքային հասկանանք այս անհանգստությունների, այս սպառնալիքների պատճառները։ Դուք ճիշտ եք ասում, բայց դուք ասում եք այսպես ընդհանուր շրջանակով, որը կարող է հասկանալի չլինել շատերի համար, դրա համար մի փոքր ավելի դետալացնենք։ Այստեղ Ուկրաինայի համատեքստն էլ կա։ Այո, Ուկրաինայի համատեքստը կա, Ուկրաինայի հետ կապված հարցում արևմուտքը թույլ չի տալիս Ռուսաստանի այդ նկարտումների ավելի լայնացում, որովհետև Ուկրաինան կլանելուց հետո Ռուսաստանը պատտվելու էր եւ սկսելու էր կլանել մյուս հատվածները, որոնք նախկինում իրեն էին պատկանել, ինչը թույլ էր տալու Ռուսաստանին ունենալ շատ ավելի մեծ հիմքեր այդ այսպես կոչված հակաարևմտյան բլոկը ձևավորելու համար եւ ի վերջո բևեր դառնալու համար, որովհետեւ Ռուսաստանը պատկերացնում է, թե այդ բլոկում նա լինելու է առաջամարտիկ, ինչպես եղել է ժամանակին խորհրդային միությունը, թեև ես նշեմ, որ ոչ Պեկինում, ոչ Անկարայում համաձայն չեն դրա հետ եւ Ռուսաստանի հետ համագործակցում են այս հարցով այնքանով, որքանով որ իրենց շահերը համընկնում են, իսկ եթե հանկարծ գա այդպիսի իրավիճակ, երբ լիդերի խնդիր ունի, նրանք բոլորը եւ Թուրքիան եւ Չինաստանը եւ նաեւ բնականաբար Ռուսաստանը իրենց հավակնություններն են ներկայացնելու, բայց վերադառնալով Հայաստանին վերաբերող հատվածին, այստեղ շատ կարևոր է, որ արևմուտքը ցանկանում է, որպեսզի Ռուսաստանը չկարողանա այդ հայտը ավելի հիմնավորել նույն Չինաստանի եւ Թուրքիայի մոտ, եւ դրա համար անհրաժեշտ է, որպեսզի Ռուսաստանի ազդեցությունը որոշակիորեն թուլանա տարբեր տարածաշրջաններում իրեն իրենց անունով կոչելու համատեքստում սա անպայմանորեն հասկանանք եւ ներկայացնենք, իսկ դրա համար անհրաժեշտ է, որպեսզի լինեն ինքնիշխան պետություններ, որոնք կարողանան դիմակայել այս ծրագրերի իրականացմանը իրեն շահերից ելնելով։ Հայաստանը նման մի պետություն է, որը այս պահին մենք նշեցինք ինչ սպառնալիք ունի, եթե Ռուսաստան, Թուրքիա, Չինաստան այդ ամբողջությունը ձևավորվի անկախ դրանից, ով այդ պետություններից լիդերի հավակնություններ կունենա կամ այդ ներքին պայքարումով կհաղթի, Հայաստանը ունի այստեղ շատ լուրջ մատահարավեր, որը վերաբերում է Հայաստանի պետականությանը։ Եվ որպիսի Հայաստանը շարունակի դիմադրել եւ կարողանա դիմադրել այս ծրագրերին, անհրաժեշտ է, որպիսի Հայաստանը ունենա որոշակի դիմակայունություն։ Այդ պատճառով արևմուտքը անընդհատ խոսում է եւ գործով ապացուցում է, որ Հայաստանի դիմակայունությունը իրենց համար շատ կարևոր է, Հայաստանի ինքնիշխանությունը իրենց համար կարևոր է, եւ այդ պատճառով Մակրոնը խոսում է ինքնիշխան պետության մասին, շեշտադրում է ինքնիշխան պետությունը, այդ պատճառով այդ ինքնիշխան պետություն ասվածը այդպես հիստերիա է առաջացնում Բաքվում եւ լուրջ մտահոգություններ Մոսկվայում, եւ պետք է նշել, որ այս իրավիճակում Հայաստանը ունի մեկ ճանապարհ, Հայաստանի ճանապարհը միակն է գնալ այն ուղությամբ, որտեղից որտեղ կան հույսեր, որ գուցե այդ դիմակայունությունը կարող է ապահովվել, որովհետև մյուս կողմում Հայաստանը, Հայաստանի դիմակայունությունը ընդհակառակը խարխլվում է այն նպատակով, ինչի մասին ասացինք, որպեսզի երբ գա այդ ժամանակը, Հայաստանը չկարողանա դիմակայել իր հաշվին համաձայնությունների ձեռքբերմանը։ Ի վերջո Ռուսաստանը, ինչու ոչ Թուրքիան, ինչու ոչ Չինաստանը կարող են Հայաստանը զոհաբերել, որպեսզի այդ այսպես կոչված եվրասիական այդ հանրույթում լիդեր դառնալու իրենց հավակնությունները մի փոքր ավելին լինեն, քան մինչ այդ մինչ Հայաստանի զոհաբերելը։ Իհարկե Չինաստանի դեպքում շատ ավելի դժվար է դա պատկերացնել, միայն տեսական պատկերացումներն են, առաջին հերթին այն պատճառով, որ հայ-չինական հարաբերությունները չունեն այնպիսի մակարդակ,
որպեսզի Չինաստանը կարողանա ազդեցության մի իրազդեցության միջոցով Հայաստանը զոհաբերել։ Թուրքիայի դեպքում էլ այստեղ խնդիրներն այն են, որ Հայաստանի վերաբերմունքը Թուրքիային շատ ավելի ճշտամական եւ շատ ավելի հակառակ դիրքավորման դիրքերից է, քան օրինակ Ռուսաստանի դեպքում, իսկ Ռուսաստանը դրա հնարավորությունները ամբողջությամբ ուներ եւ կարող է ունենալ, եթե Հայաստանը իր դիվանագիտությունը չբարձրացնի։ Պարոն Ղևոնդյան, կհամաձայնվեք, որ Հայաստանը այսօր ինչ-որ իմաստով նաեւ նեղ լարի վրայով է քայլում եւ այսպես որևէ կողմի վրա անկնելու հավանականությունը մեծ է։ Ինչ նկատի ունեմ, եթե մնում ես ռուսական կախվածությունների համակարգում, այդպես ձևակերպենք, տնտեսական, էներգետիկ, ռազմական, անվտանգային եւ այլն, դա կարող է բերել բելառուսացում ըստեյության եւ ռեսուրսներ չունենալով սուվերեն ինչ որ մի օր զոհաբերես քո պետականությունը հանուն կյանքերի փրկության, հա, իսկ որ Թուրքիան եւ Ադրբեջանը կարող են այդ դահճի դերը կատարել եւ հարկադրել մեզ ռուսականացում, դա չի բացառվում եւ պատմություն ունեցել է այդպիսի նախադեպ։ Եվ մյուս մասը, երբ որ փորձում ես այդ ռուսական կախվածությունների համակարգից ազատվել եւ ասենք Ֆրանսիայի ԵՄ-ի Միացյալ Նահանգների հետ տնտեսական դիմականություն բարձրացնել ի վերջո պետության ուժեղացում, դա կարող է բերել այն կախվածության համակարգի ագրեսիվ հարձակում քեզ վրա։ Ըստ էության, մենք ինչի այդ գործ ունենք, շատ հաճախ նույն կառավարության մեղադրում են ոչ կտրուկ քայլեր անելու մեջ։ Դուք հասկանում եք ինչու են նրանք ոչ կտրուկ քայլեր անում։ Սրա մտահոգությունը այն է, որ մենք կարող ենք ժամանակ կորցնել։ Ձեր հարցը շատ ծավալուն էր, ես 3 մասի երևի բաժանեմ, որպեսզի ամբողջապես կարողանամ խոսել։ Նախ, այն առումով, որ Հայաստանը շատ նեղ լարի վրայով է քայլում, ես նշեմ, որ այս պայն ամբողջ աշխարհն է շատ նեղ լարի վրայով քայլում, եւ նորմալ է, որ Հայաստանը ունենալով իր այս հնարավորությունները, այս ռեսուրսները, շատ ավելի նեղ լարի վրայով է քայլում։ Այո, գիտեք ինչ նկատի ունեմ, վտանգավոր է եւ կախվածություն է համակարգում մնալը, եւ կախվածություն է համակարգից դուրս գալը, բայց եթե դուրս չես գալիս, այնտեղ մահը, այսպես ասենք, երաշխավոր։ Ես մտածում դրան, երկրորդ հարցը, առաջինը այդ այն, որ մենք նեղ առանցում ենք, այո, մենք կարելի ասել ես մի փոքր ավելի պատկերավոր ասում, մենք մի թունել ունենք, որի երկու ուղությամբ լույս չի երևում, բայց մեկ ուղությամբ գուցե լույս լինի, չգիտենք հաստատ, մյուս ուղությամբ հաստատ լույս չկա, արդեն գիտենք հաստատ, որ այդ ուղությամբ լույս չկա։ Մենք այսպեսի իրավիճակում ենք։ Երկրորդ մասը, երկրորդ հարցը բելառուսացումը, մեզ համար բելառուսացումը կործանարար է, եթե բելառուսի համար դա կործանարար չէ, ինչու, որովհետև բելառուսը գտնվում է այնպիսի մի տարածաշրջանում, այնպիսի հարևանների հետ, որի դեպքում, որ որոշակի զարգացումների դեպքում կարող է շատ արագ փոփոխություններ իրականացնել եւ կարողանալ փրկվել, ապա Հայաստանը դրա հնարավորությունը չունի։ Հայաստանը, եթե հայտնվի Բելառուսի կարգավիճակում, Հայաստանից ոչինչ չի մնա։ Ուղղակի ցանկացած զարգացման դեպքում Հայաստանից ոչինչ չի մնա եւ այդ թափանիվը Հայաստանին ուղղակի կտանի, կվերացնի։ Եվ ի վերջո գտնվել այնպիսի իրավիճակում, երրորդ մասը ձեր հարցի, գտնվել այնպիսի իրավիճակում, որ մենք կարող ենք այդ իմ նշած թունելի հնարավոր դեպի լույսը գնալու դեպքում մենք կարող ենք ունենալ սպառնալիք մյուս կողմից, ապա սա այսպիսի մի ընտրություն է, որի դեպքում դու կարող ես մնալ քո տեղում եւ այդ սպառնալիքները անկասկած քեզ կհասնեն եւ դու դրանց դիմակայելու հնարավորություններ չես ունենա, կարող ես շարժվել դեպի լույսը, այդ սպառնալիքները գուցե քեզ հասնեն եւ գուցե դու դրա հնարավորությունը ունենաս։ Այսինքն այստեղ հնարավորի եւ անհնարի միջև է ընտրությունը, եւ բնական է, որ ինչպես ցանկացած նորմալ բանական մտածող ԵԱԿ, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունը որպես ընդհանուր ինստիտուտ պետք է ընտրի գոնե հնարավորի տարբերակ։ Ապրելու հնարավորությունը որպես պետություն, շատ հաճախ մեր տիրույթում եղել է այդ քարշությունը, բանի, որ մենք դատապարտված ենք, հա, դատապարտվածության սինդրոմի։ Իհարկե սա գումարվում էր նաև արևմուտքի ոչ այնքան վստահ քաղաքականությունը հարավային Կովկասի ուղությամբ, եւ եկեք խոստովանենք, որ հատկապես վերջին տարիներին դարձավական հետ, որ Միացյալ Նահանգները օրինակ ուզում է Հայաստանի հետ աշխատել, այսպես շատ խորքային, հա, տնտեսական ոլորտում 3 պետքարտուղարի տեղակալ է եկել, Սամանթա Փաուերն է եկել, ի վերջո 3 պարզ դարձավ, որ Միացյալ Նահանգները զինվորական ներկայություն ստեցյան կունենա Հայաստանի պաշտպանության նախարարությունում։ Դա ինչի մասին է, զենքի գնումներ, բարեփոխումներ, ինչ է անհրաժեշտ, ինչ չի անհրաժեշտ, շատ այդտեղ երևի կարիք չկա խորանալու, հա։ Ֆրանսիայի մասին խոսեցինք ի վերջո ապրիլի 5-ի ամբողջ համատեքստը, այ
ուր են գնում այս ուղղությամբ, պարոն Ղևոնդյան, որն է այն նպատակը, որին ձգտում է հայկական կողմը։ Ես չպատասխանեցի ձեր նախորդ հարցի վերջին մասին, բայց նաև այս հարցը ևս դրա վերաբերյալ է։ Հայաստանը շատ դանդաղ քայլերով եւ շատ մեծ հապաղումներով քայլում է դեպի իմ նշած թունելի հնարավոր լույսի կողմը, որովհետեւ հաստատ չգիտենք այդտեղ լույս կա թե չկա, բայց քայլում է այդ կողմ Հայաստանը։ Քայլում է շատ դանդաղ, քայլում է շատ մեծ հապաղումներով եւ շատ դեպքերում դուք նշեցիք, որ կտրուկ քայլեր չեն անում, բայց շատ իրավիճակներ կան, երբ ստիպված են կտրուկ քայլեր անել։ Օրինակ հապկից դուրս գալու հարցը արդեն ոչ միայն կտրուկ քայլ է, ոչ միայն ձգձգված է, այլ նույնիսկ երբ Հայաստանը հայտարարի այս պահին, որ հապկից դա դուրս գալու գործընթաց է սկսում, ես թվում է ոչ ոք չի էլ դրան ուշադրություն դարձնի, նույնիսկ դա չի լինելու մեծ հավանականությամբ լրատվականների առաջին էջի նյութ, որովհետև արդեն այնքան է ծամծվել, արդեն այնքան է Հայաստանը դեֆակտո հապկից հեռացել, որ հապկից դուրս գալը դա կտրուկ քայլ անվանել այսպես չի կարելի։ Կտրուկ քայլ կլիներ դա 2022 թվականի սեպտեմբերին, օկտեմբերին, կտրուկ քայլ կլիներ 23 թվականի սեպտեմբերին, երբ Արցախի վրա Ադրբեջանը Ռուսաստանի դրդմամբ հարձակվեց եւ ռուսները նվերի պես մատուցեցին։ Նշանակում է ռիսկերը քիչ կլինեն։ Խնդիրը այստեղ ռիսկեր լինելու մասին չէ, ռիսկերը քիչ են այսպես թե այնպես, որովհետև Հայաստանը բախվել է արդեն այդ ռիսկերին։ Այն, որ Ռուսաստանից գալիս են սկսած պատժամիջոցներից, այլ կերպ անվանել չի կարելի, օրինակ Ռուսաստանի կողմից Հայաստանի մթերքի մեջ ինչ որ բաներ հայտնաբերելը, որոնք միշտ եղել են, ես չեմ նշում թե Հայաստանով այնպես մաքուր շատ լավ որակի ապրանքի արտանում Ռուսաստան, ոչ, դրանք միշտ եղել են, բայց դրանք միշտ եղել են ավելի քիչ, քան հենց Ռուսաստանի ներսում արտադրվող եւ վաճառվողները, եւ Ռուսաստանի ժողովուրդը մշտապես կերել է այդ խնդրահարույց միջ բանջարեղենը։ Ես նշեմ, որ Հայաստանի ժողովուրդն էլ է դա կերել, այնպես չէ, որ միայն ռուսներն են դա կերել։ Մենք Հայաստանում էլ ունենք նշված խնդիրները, բայց այս պահին հանկարծ Ռուսաստանը դա հայտնաբերեց եւ հանկարծ Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ դա կիրառեց, դա փաստացի պատժամիջոց է։ Եվ Հայաստանը, եթե հապկից դուրս գա, որևէ բան չի փոխվելու, նորից նույն պատժամիջոցները լինելու են, նորից նույն կերպ փաթեթավորված։ Այսինքն մենք այդ ռիսկերին արդեն հանդիպել ենք, այդ մարտահրավերների արդեն կան, եւ Հայաստանը այդ մարտահրավերների դեմ արդեն փորձում է պայքարել իր ունեցած հնարավորություններով։ Եվ հենց այդ պատճառով, եթե հապկից դուրս գալու մասին Հայաստանը հայտարարի, չի լինելու այնպես, որ նոր մարտահրավերներ են լինելու։ Ոչ, այդ մարտահրավերները արդեն ձևավորված են եւ Հայաստանը ապրում է արդեն այդ ռեժիմում։ Հիշեք, որ նախորդ տարի նոյեմբերին ինչ որ կար ժամանակով փակվեց Լարսը, բայց հետո բացվեց։ Ինչու բացվեց? Այն պատճառով Հայաստանը հապկում էր, որ դուրս չէր գալիս։ Ոչ, այն պատճառով, որովհետև Լարսի փակումը Ռուսաստանի համար շատ ավելի մեծ խնդիրներ է ստեղծում, որովհետև Հայաստանը կարող է ԵԱՏՄ-ից դուրս գալու խնդիր բարձրացնել։ Այսինքն Ռուսաստանն էլ ունի զսպող որոշակի կարմիր գծեր, եւ Ռուսաստանն էլ այդ կարմիր գծերը չի անցնի։ Այն մասին, թե հապկից դուրս գալ իրենց կհետևի Հայաստանի վտարում ԵԱՏՄ-ից, ես բացահայտորեն կարող եմ ասել, որ դա սուտ նարատիվ է։ Այդպիսի բաներ տարածողները ընդհակառակ Հայաստանի դեմ են աշխատում, որովհետև ԵԱՏՄ-ին Հայաստանը պետք է շատ ավելի այս պահին, քան ԵԱՏՄ-ն Հայաստանին։ Ճիշտ է, Հայաստանը որոշակի ֆինանսական օգուտներ այդտեղ ունի, կարճաժամկետ օգուտներ, ես նշեմ, երկարաժամկետ հեռանկարում դա խնդրահարույց է Հայաստանի տնտեսության համար, բայց քանի որ իշխանությունը կարճաժամկետ օգուտներով կարողանում է վարկանիշ հավաքել, դրա համար իշխանությունը այս հարցում ևս կտրուկ գործոստներ չի գնում, չի գնում։ Բայց ԵԱՏՄ-ի մասով, եթե Հայաստանը սկսի վերաբանակցել ասոցիացիան համաձայնագիրը եւ դա ստորագրվի, ինչի մասին իշխանական պատգամավորներից հավանականության Սոնաղազյանը ներտաղավարում ասում, ԵԱՏՄ-ն պետք է ստացիան որոշում կայացվի նաև ԵԱՏՄ-ի մասով։ Այո, իհարկե պետք է որոշում կայացվի, բայց այստեղ կա մեկ խնդիր, տեսեք, ասոցիացիան համաձայնագրի այդ ազատ առևտրի հատվածի վերաբերյալ մենք ունենք խնդիր նույն ապրանքների արտահանման, տեսեք, մենք խոսում ենք այն մասին, որ խնդիր են ունեցել այդ ապրանքները։ Մեկ կոնկրետ օրինակ, ձկնարդյունաբերությունում Հայաստանում հակաբիոտիկներ են տրվում, որպեսզի այդ ձկները չսատկեն կամ հիվանդություններ չունենան։ Հակաբիոտիկներով սնված ձկները Եվրամիություն գնալ չեն կարող, դա հատուկ ստուգվում է եւ հետո են թույլ տալիս ներմուծել Եվրամիությունում, եւ դրանք կարող են գնալ միայն Ռուսաստան, Ռուսաստանում լայնորեն դրանք տարածված են, դրանք վաճառվում են եւ սպառվում են Ռուսաստանում։ Այսինքն մենք ցկնարձությունը դուրս խնդիր ենք ունենալու, եթե հանկարծ չկարողանանք մեր արտադրանքը արտանել Ռուսաստան, բայց այստեղ լուծումը կա։ Այստեղ լուծումը հետեւյալն է. աշխատել Ռուսաստանի հետ դուրս գալ ԵԱՏՄ-ից եւ շարունակել ապրանք առևտրաշրջանառության ծավալներ ունենալ Ռուսաստանի հետ։ Այսինքն Ռուսաստանին պետք է այդ ապրանքը, այնպես չէ, որ Ռուսաստանը մեր սիրուն աշկերի համար է մեզնից ցուկ գնում, օրինակ, կամ պտուղ բանջարեղեն գնում։ Ռուսաստանին դա պետք է, բայց երբ Հայաստանը
հնարավոր ազատ առևտրի համաձայնագիր ունենա Եվրամիության հետ եւ դուրս գա ԵՏՄ-ից, դա չի նշանակում, որ լարսը փակվելու է կամ Ռուսաստանը ասելու է դուք ձեր ապրանքները մի ուղարկեք մեզ մոտ։ Պետք է բանակցել, պետք է աշխատել այդ ուղղությամբ, պետք է ինչ որ մեկ այլ հարցով սիրաշարել Ռուսաստանին, օրինակ 102-րդ ռազմաբազայի հետ կապված հարցով, օրինակ սահմանների ռուսահամանապահների կանգնելու հարցով։ Եթե վաղադայել պետք լինի դուրս գալ, ապա Ռուսաստանի շահերի հետ կապված բազմաթիվ հարցեր կան, այստեղ Ռուսաստանը տնտեսական բազմաթիվ հնարավորություններ ունի Հայաստանում, որոնք որևէ դեպքում չի ցանկանա թողնել ենթակառուցվածքային առումով Հարավկովկասյան երկաթուղի կա, որը ամբողջությամբ վերահսկում է եւ բացառիկ անհաջող իհարկե կազմակերպություն է դա եւ Հայաստանի մեծ վնասներ է տալիս, բայց մյուս կողմից այս պահին փոխարինման հնարավորություններ ես չեմ տեսնում։ Հարավկովկասյան երկաթուղը մնում է եւ մոտակա տասնամյակներում հավանաբար կմնա Հայաստանի երկաթուղու կառավարիչը, բայց պետք է օգտագործել այդ այսպես ասենք միջոցները, որոնք Ռուսաստանին անհրաժեշտ են Հայաստանի հետ աշխատանքում, եւ պետք է դրանք օգտագործել ինչ որտեղ նաեւ, քանի որ ես իշխանավոր չեմ, կարող եմ ազատ ասել, ինչ որտեղ նաեւ շանտաժ անելու միջոցով ցույց տալ Ռուսաստանին, որ եթե դուք այս հարցերում մեզ ընդառաջ չգնաք, մեզ հետ չաշխատեք, մենք կարող ենք նաեւ ավելի խորացնել այդ Ռուսաստանից կտրվածությունը, օրինակ Հարավկովկասյան երկաթուղի վերցնել եւ պետականացնել ռուսական կապիտալների վերաբաշխումը, Ռուսաստանը բազմաթիվ շահեր ունի կապված Հայաստանի միջոցով այլ երկրներ դուրս գալու հետ, բայց որ ասում եք հայկական երկաթուղին այսպես տասնամյակներով հավանաբար Հարավկովկասյան երկաթուղ, այո, կմնա ռուսական ղեկավարման տակ, եթե ճգնաժամային ինչ որ իրավիճակ առաջանա, ֆրանսիացիները շատ մեծ հավանականությամբ կարող է հետաքրքրվել նաև իրենց կառավարման։ Ոչ միայն ֆրանսիացիները, ես նշեմ, որ օրինակ ցանկացած պահի թուրքերը պատրաստ են գալ եւ մեզ մոտ երկաթուղին վերցնել, արդիականացնել եւ աշխատացնել։ Իհարկե դա մեզ համար խնդրահարույց է կապված Հայաստան-Թուրքիա փոխհարաբերությունների եւ լավ փորձ ունի համաձայն չի լինի Հայաստանը, բայց ես ցանկանում եմ նշել, որ այլ ընտրանքներ միշտ կան։ Այստեղ խնդիրն այն է, որ օրինակ ռուսական Հարավկովկասյան երկաթուղուն վերահսկել Հայաստանի համար շատ բարդ է, շատ դժվար է, որովհետև Ռուսաստանը շատ այլ միջոցներ ունի ինքը Հայաստանի վերահսկելու եւ թույլ չտալու։ Եկեք չմոռանանք, որ 2018 թվականին, եթե խոսքը գնաց Հարավկովկասյան երկաթուղու մասին, բազմաթիվ չարաշահումներ էին հայտնաբերվել եւ այդ հարցը կոչվեց ուղղակի այս իշխանության կողմից, ինչու, որովհետև Ռուսաստանի իշխանությունից ուղիղ ճնշում եղավ Հայաստանի իշխանության նկատմամբ։ Եթե չեմ սխալվում, 100 միլիոն դոլարի չարաշահման մասին։ Եվ կոչվեց ընդամենը մեկ բան, Ռուսաստանը դրա դիմաց տվեց Երևան-Բաթում այն 60 թվականի հայտարակ շարժակազմը փոխարինվեց ավելի լավ շարժակազմով։ Գոնե դրանից էլ գոհենք, գոնե դա էլ կարողացանք մենք ստանալ, այսպես ասենք, Ռուսաստանից, որովհետև նախկինում այնպիսի խնդիրներ էին առաջանում այդ տեղափոխման հետ կապված, որոնց մասին ունենք խոսել անիմաստ է, բայց տեսեք օրինակը, Հայաստանը չկարողացավ վերահսկել։ Իհարկե թուրքական երկաթուղի, եթե լինի, դա մեզ համար շատ լուրջ խնդիր կլինի, որովհետև ցանկացած պահին նրանք կարողանան Հայաստանում ինչ-որ սաբոտաժ կամ նոմա մի բան անել, բայց մյուս կողմից տեսեք, թուրքական երկաթուղին Հայաստանը շատ հանգիստ կարողանա վերահսկել եւ առաջինիս փոքր չարաշահման դեպքում կարող է մեծ տուգանքներ դնել։ Թուրքիան չունի այդ ճնշման միջոցները Հայաստանի իշխանության վրա, ինչը որ ունի Ռուսաստանը, եւ Թուրքիան չի կարող այդպես կոծկել գործը, ինչպես կոծկեց Ռուսաստանը Հայաստանի իշխանությունների միջոցով 2018-19 թվականներին։ Սա իհարկե ծայրահեղ դրսևորումն է։ Իսկ Ֆրանսիայի դեպքում ընդհանրապես Հայաստանը, Ֆրանսիայի կամ այլ պետության դեպքում ընդհանրապես Հայաստանը կարող է շատ լավ աշխատել եւ կարող է շատ լուրջ զարգացում ունենալ Հայաստանի երկաթուղում։ Մեկ տեղեկություններ ունենք, որ Զվարթնոցից, գիտեք, նաեւ այդպիսի հայտարարություններ եղել դեպի Երևան երկաթուղային գիծ բերելու նախաձեռնություն, հետաքրքրություն կար ֆրանսիական կողմից, բայց գործը եկել հասել է նրան, որ էլի ռուսները պետք է թույլ տան, թույլ չտան, որպեսզի դա արվի, այնտեղ խոսքը գնում էր Զվարթնոց օդանավակայանից Չարբախ մետրոյի կայարան երկաթգից բերելու, որտեղ որևէ խանգարող, նույնիսկ այդ հատվածում նույնիսկ բնակարանական պայմանները շատ բարենպաստ են եւ դրա իրականացումը կարող է նույնիսկ ոչ թե տարիներ, այլ ամիսներ տևել, եթե որևէ մեկը լուրջ դա ձեռնարկի, բայց չի իրականացվում, որովհետև ինչպես նշեցինք, կա այստեղ ռուսական գործոն, ռուսները երկաթուղային հաղորդակցությունը իրենցով են արել Հայաստանում եւ այլն, բայց այստեղ խնդիրը դա չէ, խնդիրն այն է, որ կարելի է սա խաղարկել, կարելի է սա Ռուսաստանի հետ բանակցել, խոսել այն մասին, որ խնդիր չկա, լավ, դուք եք մնում, բայց դրա փոխարեն պիտի ինչ-որ մի բան մեզ տաք, 102-րդ ռազմաբազան կա, 102-րդ ռազմաբազայի սնունդը եւ այլն, կեցությունը եւ այլն ապահովում է Հայաստանի Հանրապետությունը, բայց դրա փոխարեն պետք է ինչ-որ մի բան ստանալ եւ այդ ինչ-որ մի
մի բանը կարող է լինել հենց ԵԹՄ-ից դուրս գալու դեպքում, եթե Հայաստանը դուրս գա, որովհետև ես նույնիսկ նշեմ, Ռուսաստանը որևէ դեպքում Հայաստանին չի հանել ԵԹՄ-ից, ԵԹՄ-ից դուրս գալու դեպքում Ռուսաստանի հետ առանձին առևտրային պայմանագրեր կնքել եւ փաստացի աշխատել ԵԹՄ-ի ռեժիմով Ռուսաստանի հետ։ Սա շատ նորմալ երկու պետությունների միջև փոխհարաբերությունների վերաբերող տնտեսական համաձայնություն է, ինչը կարելի է ստանալ հենց իմ նշած շանտաժի միջոցով, Ռուսաստանի հետ հարաբերությունների սիրաշահելու միջոցով, մի ուրիշ տեղում ինչ-որ մի բան զիջելու, նույն Հարավ-Կովկասյան երկաթուղուն չկպնել պարտավորվելու միջոցով եւ այլն, բազմաթիվ են այսպիսի հնարավորությունները։ Ինչ կասեք Միացյալ Նահանգների բանակի ներկայացուցչի աշխատանքի մասին Հայաստանի պաշտպանության նախարարությունում? Սա նորություն է, պարոն Ղազյան, եւ ըստ էության գործունենք անվտանգային համակարգում Միացյալ Նահանգների կողմից դերակատարման ստանձման հետ։ Մենք բավականին ցավով ենք հետևում, երբ որ Հայաստանի դաշնակից համարվող Ռուսաստանը Ադրբեջանի հետ հետախուզական տվյալներ փոխանցման պայմանագիր էր կնքում։ Ինչու էր ցավը, որովհետև Հայաստանում այն տիպի ներկայացված է եւ մեր կյանքի բոլոր մարամասները վստահաբար գիտեն, որ մենք չունենք որևէ երաշխիք, որ Ադրբեջանը չեն փոխանցում այդ տվյալները, եթե արդեն չեն փոխանցվել եւ եթե արդեն իսկ մեր դեմ չի կիրառվել, բայց Միացյալ Նահանգները լինելով իդեպ այնտեղ ով էլ նախագահ լինի, սա արդեն ինստիտուցիոնալ, հա, գործընթաց է, ունի հետախուզական շատ մեծ ցանց, հա, ՆԱՏՕ-ի առաջատար պետությունն է, ռազմական գիտելիքի առաջատարներից է, այ ինչ ենք մենք սպասում այստեղ, որն է ակնկալիքը։ Նախ նշենք, որ այո, ներկայացուցչի նշանակումը ինչ-որտեղ կարելի ասել հեղափոխական նորություն է Հայաստանի պաշտպանական ոլորտում, անվտանգային ոլորտում ընդհանուր առմամբ, բայց Միացյալ Նահանգների ներգրավվածությունը նորություն չէ, արդեն տևական ժամանակ Միացյալ Նահանգներից հրահանգիչներ կան, ովքեր օգնում են բարեփոխել Հայաստանի բանակը, օգնում են փոխել այն չափանիշները, այն ստանդարտները, որոնք գոյություն են ունեցել մինչև 2022 թվականը, փաստացի հիշենք, որ 2021 թվականին ռուսական ինչ-որ այսպես ճակերտներում դեսանտ էր եկել եւ իրենք պիտի բարեփոխեին Հայաստանի բանակը, թե ինչպես պիտի բարեփոխեին, հավանաբար մենք կարող ենք տեսնել Ուկրաինայում ռուսական բանակի այդ ծախողումների դրամաբանությունում։ Լավ է, որ դա այսպես կոչված արշակարապետյանների հետ պատմություն դարձավ եւ Հայաստանը սկսեց գնալ առաջատար տեխնոլոգիաների ուղղությամբ, իսկ Միացյալ Նահանգների հետ աշխատանքը առաջին հերթին նշանակում է տեխնոլոգիական համալրում եւ զարգացումներ պաշտպանական ոլորտում եւ անվտանգային ոլորտում ընդհանուր առմամբ։ Իհարկե Մոսկվայում շատ անանգ ստացած են նաեւ այս կապակցությամբ, ստացվում է, որ որոշակի ռուսական կազմավորումներ, որոնք դեռևս Հայաստանի հետ երկկողմանի պայմանագրերով Հայաստանում են ծառայություն անցնում, գտնվելու են նաև Միացյալ Նահանգների կուրացիայի տակ, ստացվում է, այսպես որ Միացյալ Նահանգների ներկայացուցչի կուրացիայի տակ, ինչը Մոսկվայի համար բացարձակապես անընդունելի է եւ հուսանք, որ սա կստիպի ի վերջո, եթե ոչ նախնական փուլում, ապա գոնե միջնաժամկետ հեռանկարում կստիպի Հայաստանի եւ Ռուսաստանի միջև այդ ռազմական համագործակցության օբյեկտների կազմալուծման, օրինակ համատեղ հոպի կազմալուծման, որովհետև չմոռանանք, որ միացել մի քանի ադրբեջանական 2022 թվականին ես հստակ տեղեկությունը ունեմ եւ ներկայացնեմ, 2022 թվականին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանը կատարել, հրաժարվել է այդ հոպը, նշելով, որ իրենք հրամանը կատարում են միայն Մոսկվայից եւ ոչ Երևանից։ Հուսանք, որ միջնաժամկետ հեռանկարում գոնե, հաշվի առնելով այն, որ Միացյալ Նահանգների ներկայացուցիչ կա, հաշվի առնելով այն, որ գուցե Մոսկվայում մտահոգված են, որ հետախուզական տվյալներ կարող են արտահոսել Հայաստանից Ռուսաստանի հետ կապված, գոնե իրենք կհրաժարվեն, որովհետև ես Հայաստանի այս իշխանություններից նման քայլեր այլևս չեմ սպասում, նրանք շատ վախվորած են եւ վախենում են գործողություններ իրականացնել, երբ արդեն դրանց հիմքերը կան։ Մեկ օրինակ, Հայաստանի վարչապետը հայտարարում է, թե ուներ տեղեկություններ 2021 թվականից արդեն, որ ՀԱՊԿ-ի առնվազն երկու պետություն օգնել է Ադրբեջանի պատրաստվել Հայաստանի դեմ պատերազմի, բայց այսօր 2024 թվականի հուլիսի 19-ն է, բայց Հայաստանը դեռևս ՀԱՊԿ-ում է, այսինքն 3 տարի է նա այդ տեղեկություններն ունի, բայց Հայաստանը դեռևս ՀԱՊԿ-ում է, եւ հիմնվելով այդ փաստի վրա, ես չեմ կարծում, թե Հայաստանը, Հայաստանի այս իշխանությունը գոնե այդպիսի համարձակություն կունենա, որ ինքը կչեղարկի համատեղ հոփի
պայմանագիրը, բայց հուսանք, որ այդ Միացյալ Նահանգների ներկայությունը, Միացյալ Նահանգների ներկայացուցիչ ներկայությունը, այդ վտանգը տեղեկությունների արտահոսքի կբերի գոնե մյուս կողմից այդ պայմանագրի չեղարկումը։ Գոնե ռուսները կան հանգստանան եւ մեզ կհանեն հապկից։ Շատ է տեղ իրավիճակը։ Անվտանգային այսպես հարցեր եւի Հայաստանում առաջնային դիտարկման աղբյուր են եւ մարդիկ շատ մեծ տեղ են տալիս դրան։ Մենք հեռանկարը տեսնում եք, պարոն Ղևոնդյան, դա ուր է տանում, հա, տարբեր ձևաչափեր կան, իհարկե մենք դեռ հապկից դուրս չենք եկել եւ ինչպես նշեցիք, հետ չգիտենք այս իշխանությունը այդ քայլը կանի, թե ռուսները մեզ դուրս կշպրտեն կներեք այս բարի այնտեղից, բայց հարցս նաեւ հետեւյալն է. 5-10 տարի հետո Հայաստանի տեղը, դերը, դիրքը ո՞րն է լինելու, արդյոք մենք կարող ենք այսօր հույս ունենալ կամ կան արդյոք տվյալներ, որոնց վրա կարող ենք պնդել, որ Հայաստանը կարող է լինել արբուտքի կարևորագույն գործընկերներից մեկը այս ռեգիոնում, ունենալով նրանց ստանդարտներով անվտանգություն, նաև տնտեսական ներդրումներ եւ այլն։ Դուք շատ բարդ հարց եք տալիս, այստեղ համանականությունները նույնիսկ 40-50% չեն հասնում, քանի որ այս պայն աշխարհը անկայուն է եւ մենք չունենք գոնե 90-ականների վիճակը, երբ որոշակյալին հանգիստ էր, ել չասած էր 2000-ականների վիճակի մասին, 2010-ականների սկզբի վիճակի մասին, այսօր աշխարհը շատ անկայուն է եւ աշխարհը ինքը չգիտի, թե դեպի ուր է գնում։ Մի կողմը արևմուտքը եւ նրա գործընկերները, ընդ որում ես մեր ունկնդիրների համար բացատրեմ, որովհետեւ նախորդ հարցազրույցներից մեկից հետո այդպիսի հարցեր էին հնչում, թե ինչ են շահակում քաղաքակրթական արևմուտք, դա այն հիմնական կենտրոններն են, որոնք ոչ թե գտնվում են արևմուտքում, այլ գտնվում են արևմուտքի քաղաքակրթական տրամաբանության մեջ։ Այդպիսի պետություններն օրինակ արևմուտքը իհարկե, բացի արևմուտքը Հնդկաստանը, Հարավային Կորեան, Ճապոնիան եւ այլն պետություններ, որոնք քաղաքակրթական արևմուտքի մաս են կազմում, եւ քաղաքակրթական արևմուտքը այս պահին ձեր նշած տրամաբանության մեջ փորձում է պահպանել այն աշխարհակարգը, որը գոյություն է ունեցել երկրորդ աշխարհամարտից հետո եւ նաեւ խորհրդային փլուզումից հետո, այսինքն որոշակի միջազգային իրավունքի վրա հիմնված աշխարհակարգ, որտեղ պետությունները ունեն իրավունքներ եւ պարտականություններ։ Ինքնիշխանությունը հարգվում է, մարդակենտրոն քաղաքականություն է իրականացվում, ներքին գործերի միջամտելու քաղաքականություն եւ այլն եւ այլն, եւ կա այս պահին եւս երկու կողմ աշխարհում, մի կողմը, որը չեզոք է եւ որը սպասում է, թե ինչով կվերջանա այս երրորդ կողմի եւ քաղաքակրթական արևմուտքի պայքարը, եւ երրորդ կողմը, որը ձեռնոց է նետել այս աշխարհակարգին եւ որի հիմնական կենտրոնը իհարկե Ռուսաստանն է, բայց Ռուսաստանին որոշակիորեն օգտվում են նաեւ այլ պետություններ, որոնք էլ ցանկություն ունեն փոխել այս աշխարհակարգը, որը իմաստով դա Թուրքիան է նաև, Ադրբեջանն է, որը ուժի միջոցով փորձեց հարց լուծել, ինչը չէր թույլատրվում ըստ միջազգային օթված խաղի կանոնների, որոշակի առումով նաև Չինաստանն է եւ այլ պետություններ եւս կան, եւ պետք է նշել, որ այս իրավիճակում կանխատեսել, թե 5-10 տարի հետո Հայաստանը որտեղ կլինի, շատ բարդ է, այնուամենայնիվ որոշակի սցենարներ կարելի է պատկերացնել, որոնք բոլորը կախված են այսպես թե այնպես, բոլորը կախված են նրանից, թե ինչով կվերջանա պատերազմը Ուկրաինայում։ Ահա։ Եթե պատերազմը վերջանա այնպես, որ ի վերջո այդ քաղաքակրթական արևմուտք կոչվածը կարողանա պահպանել աշխարհակարգը, կա հավանականություն, բավական մեծ հավանականություն, որ Հայաստանը կդառնա այդ կենտրոնի ուժի կամ այսպես ասենք ընդհանուր գլոբալ կետի գործընկերը, եւ այս առումով Հայաստանի անվտանգությունը բավական ամուր կլինի, հնարավորությունները բավական մեծ կլինեն տարածաշրջանում ապրել, զարգանալ, պահպանել իր ինքնիշխանությունը եւ հիմքեր դնել հետագայում հետագա մարտահրավերներին պատասխանելու եւ սեփական մարտահրավերները նետելու համար։ Եթե Ուկրաինայում ամեն ինչ այլ կերպ դասավորվի եւ Ռուսաստանը հաջողություններ ունենա, իհարկե խոսքը ամբողջական հաջողության մասին չէ, Ուկրաինան կլաներու մասին չէ, ինչը ես անհավանական եմ համարում, որոշակի հաջողություններ ունենա, ապա այստեղ Հայաստանի համար մարտահրավերները մի փոքր այլ կլինեն եւ կլինի հավանականություն, որ այդ այսպես կոչված եվրասիական անվտանգային տարածությունը գուցե ձևավորվի ինչ-որ ժամանակում,
իհարկե շատ դժվար է պատկերացնել, որ դա կձևավորվի Ռուսաստանի լիդերությամբ, բայց որևէ մի կողմի, ասենք Չինաստանի լիդերությամբ կարող է ձևավորվել, եւ Հայաստանի ինքնիշխանությունը որոշակի խնդիրներ, ինքնիշխանության պահպանումը որոշակի խնդիրներ կունենա, բայց դա էլ չի նշանակում, որ հաստատապես Հայաստանը կորցնի ինքնիշխանությունը, եթե մենք շարժում ենք այս ուղությամբ, նորից շարժում ենք դեպի իմ նշած հավանական լույսի ուղությամբ, այն ուղությամբ, որ Հայաստանը փորձում է մաս կազմել արևմտյան քաղաքակրթության։ Եթե նորից եւս մեկ սցենար, եթե Հայաստանը հրաժարվի այդ իր ուղությունից եւ նորից սեպտեմբերի 3-ի նման մի արհավիրք կազմակերպվի, անկախ նրանից իշխանությունները, այս իշխանությունները կլինեն, այս քաղաքական ուժը կլինի, թե մեկ այլ քաղաքական ուժ կա իշխանության եւ սեպտեմբերի 3 կազմակերպի, ապա իմ նշած երկրորդ սցենարի դեպքում, երբ Ռուսաստանը հաջողություններ կունենա, Հայաստանը մեծ շատ մեծ հավանականությամբ կկորցնի իր ինքնիշխանությունը, պետականությունը եւ կդառնա կամ գուբերնիա կամ վիլայետ, դա արդեն բացարձակապես կարեւոր չէ, բայց չի լինի Հայաստանի անկախ հանրապետություն։ Շատ լավ, վերջին հարցը տեղի չունեցած բանակցությունների թեմայով Լոնդոնում Հայաստան-Ադրբեջան կողմերը միմյանց մեղադրեցին այդ հանդիպումը չեղարկելու կամ համաձայնություն չտալու մեջ, եւ Իլհամ Ալիևը Շոլցի հետ հանդիպմանը ասել է, թե անհրաժեշտ է խաղաղության շուտափույթ պայմանագրի կնքման համար, որ Հայաստանը փոխի համարադրությունը, եւ որը ըստեղության տարածքային պահանջները ներկայացնում Ղարաբաղի շրջանի միացումը Հայաստանին, դա է նշել, դա նորություն չի։ Այս պատմությունը ինչի մասն է, պարոն Ղևոնդյան? Դա ակնհայտ շահարկում է եւ պարզ է, որ որևէ պետություն չի կարող շուտափույթ համադրություն փոխել, դա տարիներ է տևում։ Այստեղ խնդիրը այլ բանի մասին է, որ Ադրբեջանը եւ որոշ չափով նաեւ Հայաստանը այս պահին սպասողական դիրքավորում են ընտրել։ Ադրբեջանը շատ ավելի եւ ակնհայտ սպասում է նոյեմբերին Միացյալ Նահանգներում տեղի ունեցող նախագահական ընտրություններին։ Հայաստանը որոշ չափով նորից հապաղում է, ինչ որ չափը դրա սեփական այս իշխանությունների վախորացության հետ է կապված, մի այլ մասը կապված է նրա հետ, որ աշխարհը շատ անկայուն է եւ նույն նոյեմբերին տեղի ունեցող ընտրություններում շատ բան կարող է փոխվել, տեսեք, Հայաստանը հետաքրքրություն է հայտնել Շանհայի համագործակցության կազմակերպությանը, որպես դիտորդ մասնակցելու վերաբերյալ, սա եւս այդ տատանողական քաղաքականության մի դրսևորում է եւ սպասողական հապաղման անհանգստության դրսևորում է։ Պետք է նշել, որ այս պահին հավանաբար պետք չէ սպասել խաղաղության պայմանագրի կնքման, արդեն այսօրվա դեպքում եթե 1-2 ամիս առաջ կարելի էր որոշակի հավանականության տոկոսով խոսել այն մասին, որ խաղաղության պայմանագիր կարող է կնքվել մինչև նոյեմբեր, մինչև ընտրություններ եւ COP29-ը, Միացյալ Նահանգներում ընտրություններ, ապա այս պահին արդեն հավանաբար կա պետք է կանխատեսել, որ դա տեղի չի ունենա եւ այս տարի մենք պայմանագրի ստորագրում չպետք է սպասենք։ Միացյալ Նահանգներում ընտրությունները կլինեն, դրանից հետո նոր վարչակազմը հունվարի սկզբից կստանձնի ղեկավարությունը Միացյալ Նահանգների, մեծ հավանականությամբ դա չի լինի արդեն Բայդենը, նույնիսկ եթե դեմոկրատ լինի, հավանաբար փոխարինվի Բայդենը, կա նման հավանականություն։ Կորոնավիրուսով է հիվանդությունը իմ կարծիքով դա ընդհանրապես պատրվակ է եւ իրականում այնտեղ փոփոխություն պետք է լինի, որովհետեւ շատ քիչ են կարծես թե Բայդենի շանսերը Թրամփի հետ, առավել եւս մահափորձից հետո շատ նվազել են այդ շանսերը, եւ պետք է նշել, որ եթե Թրամփը ընտրվի, եթե Բայդենը փոխանում մեկ ուրիշ մարդ ընտրվի, իրավիճակի փոփոխություն ամեն դեպքում լինելու է եւ հավանաբար վերադարձ արդեն առարկայական խոսակցություններին պայմանագրի ստորագրման մենք պետք է սպասենք հունվարից հետո։ Բայց Թրամփի, որ շատ վատատեսորեն են նայում նրա ընտրությանը, չմոռանանք, մարդը գործարքեր չէ, ստեյցիան առաջարկում Հայաստանին իր անվտանգության հարցերով խորհրդականին ուղարկելով այստեղ, եւ Հայաստանի իշխանություններն են մերժել, այսինքն ասել, որ նրա այդ անհնար է լինելու աշխատել եւ ինչ որ շահերի շուրջ գալ համաձայնության, դա երևի սխալ կլինի։ Որևէ մեկի հետ աշխատել անհնար չէ, բոլորի հետ էլ կարելի է աշխատել։ Տրամփի դեպքում միակ մտահոգությունն այն է, որ Տրամփը իր մեկուսացման քաղաքականության շրջանակներում չափից դուրս մեծ ազատություն է տալիս տարածաշրջանային դերակատարներին, թեև իր ելույթում մի քանի ժամ առաջ տեղի ունեցած ելույթում նա
բոլորին այլ բան է ասել, խոսել է Միացյալ Նահանգների ավելի ամուր լինելու վերադարձի իր խոսքերով մասին, այն մասին, որ պետք է լինի գերտերություն եւ պետք է զսպի Ռուսաստանին եւ Իրանին, բայց ես կարծում եմ սա պոպուլիստական հայտարարություններ են եւ Տրամփը շարունակելու է այն քաղաքականությունը, որը եղել է իր նախագահության 4 տարիների ընթացքում եւ այս շրջանակներում ստացվում է այնպես, որ տարածաշրջանային խաղացողները կարողանալու են հարցեր լուծել եւ Միացյալ Նահանգների մասնակցությունը չի լինելու այնպես, որպեսզի զսպի այդ հարցերը լուծելուն, ինչը մենք տեսանք 2020 թվականին, երբ Ռուսաստանն ու Թուրքիան իրար մեջ բաժանեցին Արցախը, եւ այս իրավիճակում անկախ նրանից, թե ինչ կառաջարկվի Հայաստանին, ես կարծում եմ այդ առաջարկը լինելու է ավելի ցածր հարգի, քան մենք կարող ենք ունենալ դեմոկրատների իշխանության մնալու պարագայ։ Ամեն դեպքում անդրադառնանք նաև ան երկու ինքնաթիռի վթարին, կարելի է այս բանը ինչ որ եզրահանգումներ անել։ Ցավակցենք իհարկե զոհվածների հարազատներին, կարծում եմ սա տեխնիկական խնդիր է եւ դժվար թե այլ բանի մասին այստեղ խոսել կարելի։ Շնորհակալ եմ, կհետևենք Factor TV-ում հյուրընկալել ենք Ռոբերտ Ղևոնդյանին։